Օր կիրակի ժամը 17-ի թողարկումն է, բարև ձեզ։ Մարտի 4-ից 15-ը ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդ հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 220 անգամ տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 2500 գրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխանատվություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը, հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամլոյցարայությունից։ Նախագահ Բակո Սահակյանը մարտի 7-ին ընդունել է ԵԱԿ-ը գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկին։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը քննարկվել են Արցախի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում տիրող իրավիճակին վերաբերող մի շարք հարցեր։ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաները շարունակում են միմյանց հակասող հայտարարությունների շարքը, հավանաբար նաև այդ անկայուն պահվածքը հաշվի առնելով միջազգային ազդեցիկ դերակատարների ներկայացուցիչները ժամանակ առ ժամանակ անհրաժեշտ են համարում Բաքվին հիշեցնել միջազգային օրակարգի առաջնահերթությունները։ Հերթական հիշեցումը ԱՄՆ-ից էր ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ Անդրու Շոֆերի կատարմամբ։ Հենց ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում ամերիկացի համանախագահն ընդգծել է խաղաղ կարգավորումը պարտադիր է, ինքնորոշման իրավունքը հաշվի առնելը անխուսափելի։ Ադրբեջանի նախագահը Երևանի գրավումը ստրատեգիական առաջնահերթություն է հրճակում, իսկ արտգործնախարարը ընդամենը օրեր անց հայտարարում է, թե Բաքուն կողմնակից է հակամարտության խաղաղ կարգավորմանը, և անգամ կանխատեսում է, թե ընտրական գործընթացների ավարտից հետո բանակցային գործընթացում որոշակի ակտիվություն կլինի։ Էլմար Մամեդյարովը նույնիսկ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հերթական հանդիպման հավանականության մասին է ակնարկել։ Իհարկե, ըստ երևույթի եղել է շատ այսպես բացասական նաև ռեակցիա միջազգային հանրության կողմից, և չի բացանում, որ եղած լինեն նաև ճնշումներ։ Հետևաբար նրանք փորձել են ինչ-որ ձև քողարկել իրենց այսպես աննորմալ այդ հայտարարությունները ղեկավարության կողմից հնչեցող, բայց դա չի փոխում իրավիճակը Ադրբեջանում։ Այդ քողարկումը, որ խաղաղ կարգավորման են պատրաստ, իրականության մեջ մենք տեսնում ենք, որ անմիջապես դրանից հետո սկսվում են նաև այլ հայտարարություններ։ Հավանաբար նաև Ադրբեջանի բարձրաստիճան ղեկավարների հակասական հայտարարությունները հաշվի առնելով միջազգային ուժային կենտրոնների ներկայացուցիչները ժամանակ առ ժամանակ անհրաժեշտ են համարում Բաքվի պատասխանատուներին հիշեցնել միջազգային օրակարգի առաջնահերթությունները։ Հերթական հիշեցումը Միացյալ Նահանգներից էր Մինսկի խմբի համանախագահ Անդրու Շոֆերի կատարմամբ։ Ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում ամերիկացի համանախագահը ևս մեկ անգամ ընդգծել է, որ հակամարտության խաղաղ կարգավորումը այլ ընտրանք չունի։ Այն, որ ամերիկացի համանախագահը խոսում է, որ չպետք է լինի որևէ ուժային փորձ կարգավորման և պետք է տեղաշարժ արձանագրվի, սա նաև նշանակում է, որ Ադրբեջանը պետք է վերանայի իր մոտեցումները, որովհետև միակ խոչընդոտը հակամարտության կարգավորման ուղղությամբ դա հենց Բաքվի այսպես ապակառուցողական հայատյաց ահաբեկչական քաղաքականությունը։ Կարծում եմ, այս երկու պատգամը բավականին հստակ հնչեցին։ Դա մեղմ ասած այնքան էլ չի համապատասխանում Երևանը գրավելու խոստումներ տվող Իլհամ Ալիևի տրամաբանությանը, սակայն սա էլ ամենը չէ։ Անդրու Շոֆերը ընդգծել է հակամարտության կարգավորման հիմնական ուղղությունների ամբողջականությունը, ժողովուրդների իրավահավասարության փաստի և ինքնորոշման իրավունքի իրացման անխուսափելիության մասին ամերիկացի համանախագահը հերթական անգամ հիշեցրել է ադրբեջանական լրատվամիջոցին տված հարցազրույցում։ Ազգերի ինքնորոշումը, սա հենց այն բանալին է, բանալի բառն է, որ ամերիկացի համանախագահ օգտագործել, այսինքն Ադրբեջանը պարզ ասած, եթե վերացենք դա մի այսպես շատ պարզունակ բանաձևի, կլինի հետևյալը. ճանաչեք Արցախի անկախությունը և առանց որևէ ուժի կիրառման հակամարտությունը կարելի է լուծել։ Բնականաբար այս թափանցիկ ակնարկները ավելի են նյարդայնացնում նախընտրական եռուզերով տարված Ալիևին, ով առանց այդ էլ գլխացավանք ունի հենց ընտրական գործընթացների հետ կապված։ Նորեր Հովսեփյան, Մերժան Մարտիրոսյան, օր։ Նոր ուսումնական տարում Ուխտասարի միջնակարգ դպրոցը կգործի շենքային նոր պայմաններում։ Ամիսներ անց ուխտասարցի դպրոցականները հարմարեցված տնակներից կտեղափոխվեն ժամանակակից լուսավոր դասասենյակներ։ Դպրոցական շենքը կառուցվում է կառավարության և Հայաստան համահայկական հիմնադրամի համատեղ ֆինանսավորմամբ։ Կրտսերները դասասենյակներում, ավակները տնակներում, սա Ուխտասարի միջնակարգ դպրոցն է տեղակայված բնակարանում։ Այս պայմաններում գյուղի դպրոցը գործում է 2002 թվականից։ Տարիների հետ աշակերտների թիվը նորաստեղծ համայնքում աճել է, կրթօջախն էլ ընդարձակվել, այլ տարբերակ Ուխտասարում չունեին, ստիպված հարմարվել են վագոններում։ Ինչպես կարելի է ասել,
Տակու սարի մեջ են։ Վարարան մի քիչ ուժեղավարում։ Քրտնում են, դուրը բացում են, սարում են։ Այդպես պատճառով հիվանդությունները ավոր շատացել է։ Ու բացակայությունները, եթե կան, լինում են մենակ այդ պատճառով։ Այսինքն համոզվեցիք տնակի վիճակները ոնց է, թե հատակը, թե ներսային պայմանները, թե լուսավորությունը։ Հիմա եղանակ ուխտասարցի դպրոցականների օգտին է ձմռանն իրավիճակն ավելի բարդ է լինում։ Անկախ եղանակային պայմաններից լուսավորության հարցը միշտ էլ օրակարգում է, բայց ուխտասարում փորձում են ու չեն վհատվում։ Կրթօջախի ղեկավարի խոսքով այստեղ երբեք էլ պայմանները չեն եղել հաջողության երաշխիք, իսկ այն, որ դպրոցական շենքի լուրջ խնդիր ունեն, ասել են բազմիցս։ Դպրոցական ներկայիս պայմանները գոհացուցիչ չեն, բայց ուսման իրական առաջադիմություն և որակապահելու համար դա կարևոր խոչընդոտ չէ, ես կասեմ, բայց հնարավորին չափով օգտագործել ինչու չէ նաև տնօրենի կաբինետի ու ճանոցը, կազմակերպում ենք լիիրավ ուսումնական պրոցեսները։ Ուխտասարում պայմանները ստեղծել են ընթացքում, երիտասարդ համայնքը ձևավորվել է 2001 թվականին, ծաղկել ու շարունակում է զարգանալ, այսօր գյուղը 300-ից ավելի բնակիչ ունի, իսկ աշակերտների թիվը հասնում է 35-ի։ Ինչքան որ հիմա դպրոցական երեխան ունենք, այնքան էլ եթե չեմ սխալվում կրկնակի, նախադպրոցական տարիքի երեխաներ ունենք, աճումա, գյուղը աճող գյուղա, երիտասարդ գյուղա, ամենահասակավոր մարդը ստեղ մի օքի երկու օքի, մնացածը միջին տարիքը 50 և փոքր, ավելի փոքր։ Ուխտասարում դժվար պայմաններում ապրել, բայց դրանք ըստ կարևորության գնահատելու զգացումը չեն կորցրել։ Համայնքի ղեկավարի առաջարկով ուխտասարի համայնքային կենտրոնի ծրագիրը փոխարինվել է դպրոցական նոր շենքի կառուցմամբ։ Կառավարությունը ընդունել է համայնքապետի առաջարկը։ Խնդրել եմ, եթե կարելի է ծրագիրը փոխեն, այդ համայնքային կենտրոնի փոխարեն, դպրոցարկեն, իհարկե դա մի քիչ ծախսերը ավելի շատ էր պահանջում։ Խնդրանքը չեմ մերժեն։ Եվ շնորհակալություն եմ հայտնում դրա համար, փաստացի այսօր մենք ունենք նոր դպրոց։ Ուխտասարի միջնակարգ դպրոցի շենքը կառուցվում է կառավարության և Հայաստան համահայկական հիմնադրամի համաֆինանսավորմամբ։ Շինարարությունն իրականացնում է նարեկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, ծրագրի ավարտը նախատեսվում է օգոստոսին։ Հույսերը մեծ են, ակնկալիքները մեծ են, միանշանակ և դպրոցի շինարարության և տեմպերը և որակը և նախագիծը վկայում է, որ կլինի ժամանակակից դպրոց, միանշանակ նաև ժամանակակից դպրոցում կլինի նաև նոր պարտավորություններ, նոր խթան, ուսման իրական առաջադիմություն և որակապահովելու համար, որտեղ բոլոր պայմանները ապահովված են լինելու։ Մեր աշխատանքը արդեն պետք է լինի ակնառու։ Արդեն սեպտեմբերի 1-ին ուխտասարցի դպրոցականները հաճախելու են նորակառույց ժամանակակից դպրոց։ Շենքը նախատեսված է 70 հոգու համար։ Կարծում են, որ առաջիկա 10 տարիներին այն բավարարելու է համայնքի պահանջները, իսկ հետագայի համար դժվարանում են ասել, ուխտասարում երիտասարդ ընտանիքները շատ են։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Այս ժամի համար այսքանը, օր կիրակի գլխավոր թողարկումը ժամը 29-ին է։